Այս արտոնությունը, որի մասին ես խոսում եմ, սահմանում ենք բոլորի համար, բոլոր այն ընկերությունների համար, որոնք որ նոր ուղություններով կանոնավոր չվերթներ կկազմակերպեն դեպի Զվարթնոց։ Եվ սա նոր դաշտ է ստեղծում, որպեսզի մրցակցությունը ավելի բարելավի և նոր խաղացողներ մտնեն շուկա։ Այնուամենայնիվ, նորից կրկնվեմ, միակ աջակցությունը, որի մասին ավելալ խոսվում էր, դա Գյումրիին վերաբերող Եվրոմիության և Օդանավականի միասնական ջանքերի շնորհիվ հավելյալ աջակցության մասին է խոսքը, որը էլի պետական բյուջեի և հարկատների հետ ժողովրդյան, եկեք այդ առևտրային գաղտնիք պարունակող հարցերին չանադառնում։ Մենք մի քանի ուղղությամբ ենք աշխատում, առաջին հերթին միանշանակ Հայաստանի նման երկիրը ունի խնդիր հնարավորինս իր կապերը օթային ճանապարհով ամրապնդելու և ուղիղ չվերթների քանակը ավելացնելու, դա մեր ռազմավարությունը, կներեք թողեք ավարտեմ։ Երկրորդ ուղղությունը, որը միանշանակ մեզ պետք է զարգացնել, դա տեղական ավիափոխադրողների նոր տեղական ավիափոխադրողը մի փոքր տարբերվում է ազգային ավիափոխադրողներից, տեղական ավիափոխադրողների ծրագրի խթանումն է, եւ կարծում եմ մեզ ուղղությամբ սա մի փոքր ավելի երկարաժամկետ ծրագիր է, մի փոքր ավելի 1-2 տարի հետո կարողանանք խոսել այս ուղղությամբ։